Այսօր առավոտյան ժամը 7:19 ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկարությամբ։ Ստեփանակերտն են ռմբակոծում։ Պատերազմն հայտարարել, պատերազմը սկզբնական։ Առավոտյան ժամը 7-ի սահմաններում հերթական ագրեսիան է ձեռնարկել Արցախի Հանրապետության նկատմամբ։ Նպատակային և հասցեական կերպով Ադրբեջանը թիրախավորել է քաղաքացիական բնակչությունը։ Այս պահի դրությամբ կան արդեն զոհեր և վիրավորներ։ Ծրագիրը նույնը, ինչպես ապրիլյան օրերին, բայց մասշտաբները անհամեմատ են։ Ամենակարևորը դուխով ենք, վախենալու բան չկա ու առաջ ենք գնալու։ Դեպի պայքար, դեպի Ախպեջան, հաղթանակ։ Հաղթանակ!